Աշխարհի ամենահարուստ մարդը գնել է աշխարհի ամենաազդեցիկ սոցիալական հարթակներից մեկը։ Twitter-ը մասնավոր ընկերություն դարձավ 44 միլիարդ դոլարով։ Իլոն Մասկն ընկերությունը ձեռք է բերել մեկ բաժնետոմսի համար վճարելով 54.2 դոլար։ Twitter-ը գնելու մտադրության մասին մսկը հայտնել էր ապրիլին։ Tesla-ի եւ SpaceX-ի սեփականատերը մտադիր է Twitter-ը դարձնել խոսքի ազատության հարթակ։ Ազատ խոսքը ժողովրդավարության հիմքն է, իսկ Twitter-ը թվային հարթակ է, որտեղ քննարկվում են մարդկության ապագայի համար կենսական նշանակություն ունեցող հարցեր։ Twitter-ը մեծ պոտենցիալ ունի եւ այն ցած հայտելու համար ես անամբեր սպասում եմ ընկերության եւ օկտատերերի համանքի հետ աշխատանքին։ Վերջին շրջանում Twitter-ի շուրջ ծsev amper էին կուտակվել սոցիալական հարթակի ղեկավարներին մեղադրում էին գրակռնության եւ խիստ մոնիտորինգի մեջ։ Twitter-ի տասնյակ հաշիվներ այդ թվում ԱՄՆ նախին նախագահի օկտահաշիվն արկելա փակված են։ Ավելի վաղ Իլոն Մասկն ակնարկել էր, որ Twitter-ը as քաղաքականություն իրեն դուր չի գալիս։ Հիմա ամերիկացիները կարծում են, որ շուտով Թրամփի Twitter-ը կրկին հանրային քննարկման top թեմա կդառնան։ Սպիտակտունը եւս արձագանքել է։ Ես չեմ megenabani այս գործարկը, բայց կասեմ, որ անկախ նրանից, թե ով է գեկավարում Twitter-ը, նախագահ Բայդենը վաղուց մտահոգված է Մարդկանց առողյական Կանգի վրա սոցիալական հարթակների ազդեցությամբ։ Twitter-ի տնօրենների խորհուրդը Մասկի հետ գործարկին հավանություն աեծային գործարկը ավարտին կհասցնեն, ինչեվ տարեվրջ։ Նանե Մանուկյան, ժամերիատական